Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, Արմյուս հեռուստաընկերության շատ հեռուստահաղորդումներ այս օրերին եթերին հեռարձակվում Բաղրամյան պողոտայից, որտեղ տեղի են ունենում ընդդիմության զանգվածային բողոքի գործողությունները։ Եթե մեկ բառով ներկայացնելու լինենք բոլոր այդ բողոքի գործողությունները կամ անգամ դրանց բացակայությունը Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող և օր-օրի էլ ավելի խորացող քաղաքական ճգնաժամի արդյունք է, քաղաքական ճգնաժամի հետևանք է։ Բայց մենք Արմեն Մինասյանի հետ որոշեցինք այսօր որպես քննարկման նյութ վերցնել մեկ այլ ճգնաժամ, առողջապահական այն ճգնաժամը, որը չնայած պատերազմին, աղետին, մեր պարտության ու հազարավոր զոհերին մեզ հետ գրեթե մեկ տարի քայլեց։ Մեկ տարուց մի փոքր ավելի է անցել այն օրվանից, երբ Հայաստան ժամանեց այսպես ասած COVID-19 այս համավարակը։ Եվ մենք մտովի հետ կվերադառնանք մեր անցած այս մեկ տարվան տեսնելու համար, թե ինչպես Հայաստանի Հանրապետությունը դիմագրավեց կամ ինչպես է դեռ շարունակում դիմագրավել համաշխարհային այդ ճգնաժամին։ Զուտ ներկայացնելու համար թերևս վկայակոչեմ ժողովրդական մեկ շատ հայտնի, բոլորիս համար հայտնի խոսք։ Հիշում եք, որ որևէ մեկը հարց է գնում մեկի տուն կամ նոր բարեկամություն է ստեղծվում, մենք խոսք ունենք, ասում ենք, ինչ որ մեկի ոտքը բարի չէր։ Ես իհարկե շատ հեռու եմ նման սնոտիապաշտությունից, բայց եթե դատելու լինենք, եթե համադրելու լինենք փաստերը, թե ինչ տեղի ունեցավ հայ ժողովրդի հետ վերջին 3 տարվա ընթացքում ընդամենը, ապա մենք կտեսնենք, բացի քաղաքական բովանդակության այդ ամեն ինչը սև ու սպիտակի բաժանում, հոգեբանական անկումային տրամադրություններ, նաև մեզ ացելեց համաճարակը, ապա եղավ պատերազմը, մեր հազարավոր զոհերն ու Արցախի կորուստը, ապա բնության կարծեք նախախնամության կամքով անկախ բարեբախտաբար ոչ ավերիչ, բայց իրեն մեծ զգացնել տվող երկրաշարժ, ու միայն Աստված գիտի, թե մեզ ինչ է սպասում այսուհետ ևս։ Մեկ տարի առաջ, երբ համավարակը ամբողջ աշխարհում սկսեց տարածվել, Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ, ուղղակի ձգտելով իրեն հավատացող, իրեն սիրող, իր խոսքին վստահող, մեր պարզ ու հասարակ քաղաքացիների ականջը շոյելու համար, նա հայտարարեց, ասեց, պինցետով և տնական արաղով կմաքրենք այդ համաճարակը։ Այսօր մեկ տարի անց համավարակի զոհ է գնացել 3183 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, 172,000 քաղաքացիներ անցել են այդ դժոխային համավարակի միջով, վարակվել են կովիդով։ Եվ այսօր էլ իմիջ այլոտ, չնայած այս թոհուբոհին, չեն ներկայացնում պաշտոնական վիճակագրական տվյալներ, այսօր նույնիսկ օրական մոտապես 280 կամ ավելի մարդ դեռ շարունակվում է վարակվել այդ COVID-19 տեսակ համաճարակով։ Տեսեք, ինչպես ընտանիքի ամրությունը չափվում է, երևում է, հաստատվում կամ հերկվում է, ոչ թե հանդարտ պայմաններում, երբ այդ ընտանիքում որևէ խնդիր չկա, փողը տեղն է, աշխատանքը կա, այլ երբ այդ ընտանիքին բաժին է ասնում առաջին մեծ փորձությունը։ Ճիշտ ունկեր, աշխարհի բոլոր իշխանությունների ամրությունը, օգտակարությունը, արդյունավետությունը և ի վերջո ադեկվատությունը չափվում և գնահատվում է միայն այն պարագայում, երբ գալիս է առաջին փոթորիկը։ Ահա COVID-19 համավարակը դարձավ հենց այդ առաջին փոթորիկը, որը Հայաստանի Հանրապետության կառավարությունը կատարելապես զախողեց, որի ամենացծում վկայությունն այն էր, որ Հայաստանի Հանրապետությունը 100,000 բնակչի հաշվով գրանցած վարակակիրների քանակով տեղ գրավեց ամբողջ աշխարհում ամենավատ ցուցանիշ ունեցող 10 պետությունների շարքում։ Ես կդժվարանամ հիմա այս մեզ հատկացված կար ժամանակում ներկայացնել, թե համավարակ իր հերթին ինչպիսի աղետալի սոցիալ-տնտեսական հետևանքներ ունեցավ մեր կյանքում, տնտեսության առանձին ոլորտները, զբոսաշրջություն, հյուրանոցային տնտեսություն, սպասարկման ոլորտ, իրենց հերթին հայտնվեցին բարի բույնի ստով փլուզման շեմին և մեծ հաշվով չնայած կառավարության թմկահարած այդ աջակցության համարակալված ծրագրերին մնացին առանց պետական աջակցության, և միայն Աստված գիտե, թե հիմա տնտեսության այդ ոլորտները ինչպիսի հեռանկար կարող են ունենալ։ Այսքանով հանդերձ, համավարակը մեզ հետ այսօր դեռևս շարունակում է քայլել, ինչպես ներկայացրեցի օրական 280-ի չափ դեռևս շարունակում են գրանցվել վարակի դեպքեր, և ամենակարևորը, ես չգիտեմ ինչպիսին է առողջապահության նախարարության պաշտոնական մոտեցումը,
պետք է շարունակել դիմակներ կրել, թե ոչ, որովհետև զանգվածաբար մարդիկ այլևս չեն կրում դիմակներ։ Գոնե թե ես հակառակ հայտարարությունը չեմ լսել, եթե բաց եմ թողել իսկը ներեք, բայց ես չեմ լսել, որ արդեն կարելի է շրջել առանց դիմակների։ Եվ ամենակարևորը հիմա նաև աշխարհի բազմաթիվ երկրներ քննարկում են վակցինացիայի պատվաստման խնդիրը, թե ի վերջո ինչպես ամբողջովին հաղթահարել այս համավարակը։ Հայաստանում ևս այդ մասին ոչ միայն որևէ ուղերձ չկա կառավարությունից, այլ նեն աստված գիտի, թե ինչպես կարող է դասավորվել։ Սամվել, մի քանի հարց հնչեցրեցիր, փորձեմ դրանց արձագանքել, հետո անդրադառնանք փաստերի։ Տեսեք, Հայաստանում շարունակում են այսպես իրավական նորմերը, որոնք ընդունվել էին սահմանափակումներ մտցնելու համար կապված COVID-ի հետ, եւ Հայաստանում շարունակվում է նաեւ ռազմական դրությունը, ինչպես գիտես։ Դա եւս չի համվել։ Ես չգիտեմ դրանք ինչ խնդիրներ են լուծում, բայց մենք տեսնում ենք, որ չկա պատերազմ եւ չկա իրական պայքար նաեւ կորոնավիրուսի հետ կապված այս համաճարակի դեմ, բայց համանափակումները կան առնվազն իրավական առումով։ Այլ հարց, որ հասարակությունը որևէ կերպ այլևս չի արձագանքում դրան։ Ինչ վերաբերում է կառավարության ուղերձին, կառավարությունն ուղերձ տվեց, Նիկոլ Փաշինյանն իր վերջին հարցազրույցում անդրադարձավ կորոնավիրուսի հետ կապված իրադրությանը եւ հայտարարեց, որ Հայաստանը կորոնավիրուսային ճգնաժամը լավագույնս է կառավարել։ Այստեղ պետք է կանգ առնենք եւ Նիկոլ Փաշինյանի բարերով ես ինքս ասեմ քուանշ, որովհետեւ իրականում ծայրահեղ վատ է կառավարվել եւ այդ մասին խոսում են փաստերը։ Դու արդեն նշեցիր հիվանդության վարակի տարածման եւ մահացության ցուցանիշների մասին, ես պատրաստել եի գրաֆիկ, թե ամսական կտրվածքով ինչ պատկեր ունենք։ Կարող ես նկատել, որ մեր մոտ իրականում կորոնավիրուսի հետ կապված համաճարակի պիկը եղել է աշտանը եւ համընկել է պատերազմի հետ։ Պարզապես պատերազմը շատ ավելի ակտուալ խնդիր էր եւ մեր հասարակության ուշադրությունը սևեռված էր դրա վրա։ Թվում է, թե այս իրավիճակը պայմանավորված է պատերազմական գործողություններով, բայց իրականում այս նույն իրավիճակն է ամբողջ աշխարհում։ Եվ Նիկոլ Փաշինյանը իր վերջին հարցազրույցում, երբ որ խոսում էր մի երկրի մասին, որի հետ սիրում էին համատվել, նա նկատի ուներ Վրաստանը, եւ իրոք, եթե մենք նայենք, ես վերցրել եմ հետ խորթային 7 երկրներ, ոչ միջինասիական երկրները, եւ եթե նայենք դեղին, հա, կորը, կտեսնենք, որ իսկապես բացարձակ դեպքերի բացարձակ թվով Վրաստանը նոյեմբեր ամսին իսկապես անցավ Հայաստանին, բայց բոլոր դեպքերում, ինչպես դու նշեցիր, 100,000 բնակչի հաշվով գրանցված դեպքերով Հայաստանը միևնույն է, առաջատարն է ամբողջ հետխորհրդային տարածքում եւ առաջատարներից մեկը ամբողջ աշխարհում։ Ավելին, բոլորը, ես էստեղ պիտի ընդդատեմ, ասեմ ուղղակի, քանի որ Նիկոլ Փաշինյանը սիրում է ամեն ինչ մանիպուլացնել, անգամ թվերը եւ ստել անվերջ, դա մոտապես նույնն է, որ ասենք Հայաստանի Հանրապետության վարչապետը ասի, Հայաստանի Հանրապետությունը մահացության ցուցանիշը շատ ավելի քիչ է, քան Չինաստանում, առանց հաշվի տալու, որ Չինաստանում բնակչության թիվն է մեջ։ Արմեն Մինասյան ներկայացրեց, որ Վրաստանում գրանցված վարակակիրների թիվը նոյեմբեր ամսին գերազանցել է Հայաստանի ցուցանիշին, բայց մեծ է նաև Վրաստանի բնակչության թվականը։ Հիմա տեսեք, բացարձակ առումով Վրաստանում ես վերցրել եմ եւ համատել եմ Հայաստանն ու Վրաստանը, որտեղ վարչապետ Նիկոլ Փաշինյանն է այդպես ցանկացել։ Տեսեք, 1 միլիոն բնակչի հաշվով Հայաստանում վարակվել է 68,000 մարդ, Վրաստանում 68, իսկ Հայաստանում 58, այսինքն մոտ 10,000-ով Վրաստանում ավելի շատ մարդիկ վարակվել են, բայց մահացության ցուցանիշով Հայաստանը գերազանցում է Վրաստանին, ըստ որում կորոնավիրուսի պարագայում մասնագետներն առանձնացնում են 3 հիմնական հանգամանք, որ ազդում է այսպես կոչված մահացու ելքի վրա։ Դա սիրտանոթային հիվանդություններն են, որոնց առումով Վրաստանի ցուցանիշը շատ ավելի վատթար է, քան Հայաստանում, այսինքն վրացական հասարակությունը ավելի խոցելի է կորոնավիրուսի դեմ, եւ շաքարային դիաբետով, ինչպես նաեւ միջին տարիքը, Հայաստանում հասարակությունը 35-7 տարեկան է միջինում, Վրաստանում 38-7, այսինքն Վրաստանի կառավարությունը ի սկզբանե ունեցել է շատ ավելի վատ նախնական պայմաններ կորոնավիրուսի դեմ պայքարելու, բայց ունի շատ ավելի լավ ցուցանիշ։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը Վրաստանում իրավիճակը գնահատում է աղետալի, մնում է հուսալ, որ մի օր անկեղծ կգտնվի եւ նաեւ Հայաստանում տիրող իրավիճակին գնահատական կտա։ Եվ վերջում, քանի որ Նիկոլ Փաշինյանը խոսել էր, այստեղ մենք ունենք նաեւ հետաքրքիր այսպես բաշխում երկրների միջին տարիքի եւ մահացության ցուցանիշի, որտեղ Հայաստանը
այսպես ասեմ, գերազանցում է միայն Լատինական Ամերիկայի 3 երկրների, այսինքն մեզանից վատ կառավարել են միայն Կոլումբիան, Պանաման եւ Մեքսիկան։ Այս այստեղ եթե մեր ազգաբնակության համար ավելի պարզ բարերով ներկայացնենք, այսինքն նրանք, ովքեր ցավոք սրտի զոհ են գնացել համավարակին, իրենց միջին տարիքը Հայաստանում համեմատության մեջ շատ այլ երկրների ավելի ցածր, ավելի երիտասարդներ են զոհվել։ Ասեմ այսպես, ցանկացած համակարգի արդյունավետություն բնորոշվում է արձագանքով, թե ինչպես է պատասխանել համաճարակին, բնական աղետին կամ պատերազմին։ Եվ այս առումով պետք է ասենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կառավարությունը, ինչպես պատերազմի ժամանակ կոവിഡ്ի հետ կապված եւս առաջնորդվել են ստով եւ գեղձիկով։ Երկու փաստ։ Անցած տարվա հունվարի 29-ին առողջապահության նախարարությունը պաշտոնապես հայտարարել էր, որ երկու կասկածելի չինացիները, ովքեր գտնվել են Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում, կորոնավիրուսի վարակակիր չեն, բայց 3 օր հետո հայտարարում են, որ ստացել են կորոնավիրուսի տեստ։ Այսինքն, եթե նրանք 3 օր առաջ չունեին տեստեր, ինչպես են որոշել, որ մարդիկ վարակակիր չեն։ Եվ ամենակարևորը, դու նշեցիր, մահացության ցուցանիշը, որ այս պահի դրությամբ 3100-ից ավել մարդիկ են մահացել կորոնավիրուսի հետևանքով, բայց վիճակագրական ծառայությունը դեռևս դեկտեմբերի 31-ի դրությամբ սոցիալ-տնտեսական վիճակը ամփոփելիս արձանագրել է, որ մենք դեկտեմբերի 31-ի դրությամբ ունենք 3405 մարդ, ովքեր մահացել են կորոնավիրուսի հետևանքով։ Հենց այդ նույն օրը պաշտոնական մեկ այլ հիմնարկ հիվանդությունների վերահսման և կանխարգելման ազգային կենտրոնը տալիս է 2823 ցուցանիշը։ Այսինքն մենք գործ ունենք մի կառավարության հետ, որի երկու տարբեր մարմիններ միանգամայն տարբեր փաստեր են հրապարակում, եւ դրանցից յուրաքանչյուրը միտված է ծառայելու որևէ նպատակի, որպես կանոն PR կամ մանիպուլյացիա։ Մեկ, ընդհանրապես որևէ կառավարություն, որևէ երկրում, պատմության որևէ փուլում, երբ խաղարկում է անգամ մարդկանց մահը, մարդկանց մահվան փաստը եւ մահերի թվականակը, ուղղակի դա իմ պատկերացումներով բարոյականության բոլոր սահմաններից դուրս է։ Ես կասկած չունեմ, որ ինչ որ մի օր խորհրդարանում ստեղծվելու է փաստահավաք կամ քննիչ հանձնաժողով, հարուցված քրեական գործերին զուգահեռ պատասխանելու մեկ հարցի, թե ի վերջո կառավարությունը արդյոք իրենից կախված ամեն ինչ արել է դիմագրավելու համավարակին, թե արդյոք այդ 3183 արձանագրված մահվան դեպքերը անխուսափելի էին, եւ արդյոք այդ մարդկանց, որոնց շարքում երևի բոլորս գոնե ծանոթներ կամ բարեկամներ ունենք, մահը անխուսափելի էր։ Ընդհանրապես, եթե անկեղծ դատենք, թե ինչպիսի ճգնաժամում է այսօր գտնվում Հայաստանը, բարոյահոգեբանական, ռազմաքաղաքական, արտաքին քաղաքական, սոցիալ-տնտեսական, նաև առողջապահական, ապա գալիս ենք մենք հետևության, որ Հայաստանին անհրաժեշտ է ոչ միայն իշխանապողություն, ոչ միայն առաքինի մարդկանց կառավարություն, հայրենասեր, որ կարողանա երկիրը դուրս բերել այս անդունդից, այլ մեզ առանց չափազանցության Աստված պետք է շարունակի շատ սիրել, որովհետև իսկապես իրավիճակը այդքան աղետալի է։